Ողջույն, եթերում հարցազրույցն է, տաղավարում զրուցելու եմ Երևանի քաղաքապետի խորհրդական Կամո Արեյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Արեյան, Երևանում երբ անձրև է գալիս, ինչու ենք նման իրավիճակ ունենում, արդյոք մենք ունենք համակարգային լուրջ խնդիր ջրամատակարարման, ջրահեռացման հետ կապված, և որտեղ եք դուք տեսնում հիմնական թիրախային խնդիրը ու դրա հիմնական լուծումը։ Շնորհակալություն հրավերի համար և շնորհակալություն հենց առաջին շատ հասցեական օբյեկտիվ հարցի համար։ Երևան քաղաքի և ընդհանրապես ջրամատակարարման, ջրահեռացման, գոյուղատար, այնուհետև հեղատար համակարգը հանդիսանում են այս ոլորտի անկյունաքարային բաղադրիչ մասերը, ենթահամակարգերը։ Երևան քաղաքի ջրամատակարարման համակարգը, այսինքն խմելու ջրի մատակարարման համակարգը ունի մեծ տարիք, ֆիզիկական մեծ վարշվածություն և բազմաթիվ խնդիրներ, որոնք իհայտ են գալիս աստիճանաբար։ Այո, հենց առաջին բաղադրիչը, ջրամատակարարման համակարգը, արդեն ունի սրված խնդիրներ։ Առաջինը, որ զգացնել է տալիս, ջրաքանակի ոչ բավարար քանակն է Երևան քաղաքի համար, ինչը ծառացել է որպես խնդիր։ Այո, քաղաքը մատակարարվում է 9 քաղցրահամ բնական աղբյուրներով, մոտ 2700 կիլոմետր կազմում է այն բաշխիչ և մագիստրալ ցանցը, որը միասին աշխատում են որպես համակարգ, պոմպային համակարգ և այլն և այլն։ Բայց խնդիրն առաջացել է արդեն, որ ջուրը չի բավարարում Երևան քաղաքի պահանջարկին, ներառյալ նոր կառուցապատմանում արդյունքում ձևավորված պահանջարկը խնդիր է առաջացել։ Սա մեկ, երկրորդ, համակարգն ունի կորուստներ, որոնք հիմնականում պայմանավորված են ֆիզիկական մաշվածությամբ ցանցի։ Այսինքն գլոբալ մի խնդիր ծառացել է, չգիտեմ մյուս մարզերում ինչպիսին է վիճակը, բայց մայրաքաղաքում և կորուստի ցուցանիշը, և հաճախակի վթարները, վթարների հաճախականությունը, և ջրաքանակի պակասը, բնական աղբյուրների մակարդակի իջեցումը հանգեցրեն այսպիսի հիմնախնդրի։ Այսինքն, առաջինը, հենց ջրամատակարարման համակարգը ունի ներդրումային կարիք, լուրջ ներդրումներ, որպիսի ապահովվի անհրաժեշտ ջրաքանակ մայրաքաղաքի սպառման համար, որպիսի վերանան կորուստները ֆիզիկական, իշնի, նվազագույնի, որպիսի կարողանան վթարների հաճախականությունը իջեցվի նվազագույնի։ Սա պահանջում է ֆիզիկական թարմացում համակարգի, իսկ համակարգը պահանջում է լրջագույն կապիտալ ներդրում։ Կապիտալ։ Որքանն էլ դրման մասին եք դուք խոսում։ Գումարային որևէ գնահատական հիմա դժվար է տալ։ Դրա համար մեր առաջարկվող փաթեթում փոխվարչապետի Գրասենյակին հենց առաջին հարցից մեկը սա է եղել՝ գույքագրել համակարգը, բերելս առաջնահերթության, տալ ֆինանսական և բնեղեն ծավալային քանակային գնահատական և անցնել արդեն փուլային ներդրումային ծրագրի։ Երկրորդ բաղադրիչն ավելի մտահոգիչ է՝ ջրահեռացման համակարգը, գոյուղատար համակարգը։ գոյուղատար համակարգը արդեն սպառնում է մարդկանց անվտանգությանը իր մաշվածության ու քայքայվածության պատճառով։ Բազմաբնակարան շենքերի նկուղային հարկեր է հոսում գոյուղաջուրը, դուրս է գալիս փողոց, սպառնում հասարակական միջավայրին, քաղաքաշինական միջավայրին, մարդկանց անվտանգությանը։ Այստեղ ևս առաջնահերթ խնդիրը ներդրումայինն է։ Երևանի քաղաքապետանը Վիոլա Ջուր, որպես գործընկեր, ջրային կոմիտեի հետ կատարել է այս գույքագրումը։ Առաջինը, որքան էլ տարօրինակ հնչի, մեր մայրաքաղաքում դեռևս այս պահի դրությամբ 82 հասցե գոյություն ունի, փողոցներ, թաղամասեր, հատվածներ, որոնք իսպար զուրկ են գոյուղատար ցանցից և համակարգից։ Իսպար գոյություն չունի։ Մոտ 92 կիլոմետր է կազմում դրա ծավալը, 12,000-ից ավելի բաժանորդի է բաժին ընկնում այս ցանցը։ Արդեն քաղաքապետարանը, զգալով խնդրի կարևորությունն ու ահագնացող անհետացգելիությունը, ձեռնարկեց ինքը իր բյուջեի հաշվին իրականացնելու առաջին քայլերը։ Եվ գոյուղու բացակայություն ունեցող առաջին թաղամասը, Էրեբունի մշակական թաղամասը, անցած տարի ունեցավ գոյուղատար ցանց համակարգ, մինչև Էրեբունի Աթոյան փողոցի խաչմերուկ նոր համակարգ կառուցվեց։ Ինչ հետագայում կարող է ծառայել հարևան թաղամասի համար։ Բայց դա սկզբանը չի եղել, պարոն Արեյան, թե ժամանակի ընթացքում միջամտություն է եղել կառուցապատողների հետ։ Վերաբերում է այն թաղամասերին, որ ի սկզբանե գոյություն չի ունեցել։ Փողոցներ թվարկեմ, Հրազդան, Դոդոխյան, Կատովսկի, Պապով, Տիմիրյազև, Օդեսա, սանք Շենգավիթի մեծ փողոցներ են, Հրազդան գետին առափնյա։ Շենգավիթի ներքին շարքերը,
ներքին շենգավիթի շարքերից մի մասը, Աչափնյակի վարչական շրջան, Մալացիա, այն Տիչինային հարող նրբանցները եւ այն, նույնիսկ կենտրոնում փոքր հատվածներ կան, Արաբկիրում, Դավթաշենում, Ձոր թաղամասի ամբողջ Արաբնա թաղամասը։ Այս հարցի հրատապությունը արդեն ծառացել է որպես համակարգային գերխնդիր։ Եվ հաշվի առնելով, որ դրա կարիքավորը քաղաքն է, մենք նախաձեռնեցինք մեր բյուջեով եւ արդեն ասացի, երկու թաղամասի համար պատրաստվել է այս ջրագիծը, կոյուղագիծը, մնացածը Երևանի քաղաքապետի նախաձեռնությամբ սկսվել է այս հատվածների կոյուղագծերի կառուցման նախագծանախաշվային փաստաթղթերի պատրաստումը։ Մենք պատրաստենք որպես առաջին շահառու այս նախագծանախաշվային փաստաթղթերը, ֆինանսավորման աղբյուրները քննարկենք ջրային կոմիտեի կառավարության, տարածքային կառավարման եւ ենթակառուցների նախարարության հետ։ Դրան գումարած մենք ապավինեցինք ավելի շատ Վիոլայի կարծիքին եւ դա ճիշտ էր։ Շահագործողի հետ գույքագրեցինք ամբողջ քաղաքը, որն է կոյուղագծերի կառուցման, թարմացման անհետացքելի քանակը։ 343 հասցեներ են գույքագրվել։ Եվ ճիշտ է, որ շահագործողն է գույքագրել Վիոլան, որովհետև ամենամոտը եւ ամենօրը առօրյա բնակչի հետ ինքն է տեսնում դա, ինչպիսի խնդիրներ են։ Մոտ 70 կիլոմետր կազմեց դրա ֆիզիկական ծավալը եւ մոտավոր ֆինանսական գնահատականով ներկայացնել ենք տարածքային կառավարման ենթակառուցների նախարարություն հետագա ներդրումային կամ բյուջետային ծրագրերում տեղավորելու համար։ Բայց սա դեռևս քիչ է։ Գոյուղատար ցանցի համար հիմա մենք Վիոլաջրի հետ քննարկում ենք նոր վերակառուցումների խնդիրը։ Այստեղ արդեն ցանցը որպես ներքաղաքային ցանց բավականին էլ մեծ ծավալ է, 1616 կիլոմետր է գոյուղատար ցանցը։ Եվ այս ընթացքում միայն մեկ թիվ բերեմ։ 23 թվականին Վիոլայի հետ կառուցվել է 14 կիլոմետր նոր գոյուղագծեր։ Այս տարի այս թիվը հասնում է 16 կիլոմետրի, բայց Առյուծի բաժինն անում է քաղաքը իր բյուջեի հաշվին։ Ինչու՞։ Բայց դրա պարտավորությունը Վիոլաջրի վրա է դրված։ Հիմա ես ձեզ ասեմ, շատ լավ հարց եք տալիս եւ ճիշտ տեղում։ Այս գույքն ամբողջությամբ պետական սեփականություն է, Հայաստանի Հանրապետության սեփականությունն է։ Ջրամատակարարման, ջրահեռացման, պոմպակայանները, արիացիայի մակրման կայանը, կապտաժավորումը, ջրային ռեսուրսը, ամբողջ ենթակառուցվածքը պետական է, տրված է վարձակալության, պահպանման, շահագործման, սպասարկման Վիոլային։ Բայց հաշվի առնելով, ինչ եմ ասում, ձեր հարցը շատ հասցեական ստացվեց եւ ճիշտ պահին, հաշվի առնելով բնակչությանը սպառնացող անվտանգությունը, որպես առաջին շահառու Երևանի բնակիչ, Երևանի քաղաքապետը ինքը նախաձեռնեց, որպիսի մենք մեր բյուջեից գումար ներդնենք անհետացքելի վթարավտանգ, որոնք ուղղակի ենթակա չեն այլևս շահագործման, այս հատվածները վերակառուցելու, արդիականացնելու, փոխարինելու։ Նույնը հեղեղատարի հետ է, որին կանդրադառնանք։ Ձեր հարցի շարունակությունը, որ շատ տրամաբանական է, Վիոլան չուներ այս պարտավորությունը։ Եվս մեկ անգամ սպառիչ պատասխանում եմ։ Վիոլաջրի պայմանագրով վարձակալության տրված է որպես պարտավորություն համակարգի եղած իրեն հանձնված գույքի բարելավման, այսինքն եղածի վերակառուցման, քայքայված ցանցի թարմացման, նոր գույքի ընդլայնում հասկացությունը, նոր գույքի ստեղծման պարտավորություն կառավարության հետ կնքված պայմանագրում չի դրվել Վիոլաջուր ընկերության առջև։ Նա չունի այդպիսի պարտավորություն։ Իսկ նոր համակարգերը հանձնված են Վիոլաջրի սպասարկման ու վերահսկողության։ Այնինչ հանձնված է պայմանագրով, հանձնված է, բայց դրանից դուրս են մնացել շատ հատվածներ եւ վերջին տարիներին ստեղծված մոտ 70 կիլոմետր միասին ջրատար, կոյուղատար, հեղատար դեռևս հանձնված չէ Վիոլաջուր ընկերության։ Այսինքն մենք չենք կարող մեղադրել այս դեպքում Վիոլաջրին, որ օրինակ մեզ մոտ տեղի են ունենում անձրևներ, լինում են անձրևներ եւ մեզ մոտ հեղատարների, օրինակ խցանումների պատճառով մենք նմանատիպ խնդրի առաջ ենք կանգնում։ Մեղադրելու որևէ միտում, որևէ կողմ չունի միմյանց։ Համակարգը։ Դե քաղաքապետարանն էր ասում, Վիոլան լավ չի աշխատում։ Եթե եղել են թերություններ, ուրեմն մենք պետք է ասենք, այո, եղել են թերություններ։ Սա աշխատանք է, որտեղ իրար կենաց խմելու հնարավորություն ոչ ոք չի տվել մեզ։ Աշխատանքն ունի իր գնահատականը, բայց հստակ ասեմ, այն գույքը, որ հանձվել է Վիոլաջրին,
իր սպասարկման պարտականության տակ է։ Վիոլան չի էլ թաքցնում, չի էլ հրաժարվում։ Հանձնվել է Վիոլա ջրին Երևան քաղաքի ջրատար, գոյուղատար, հեղատար համակարգը, ինչպես նաև 9 աղբյուրները իրենց կապտաժային ենթակառուցվածքներով մագիստրալ ցանցով։ Հետևապես, այո, հեղատարի մոտ 160 կիլոմետրից ավել հանձնված է հիմա սպասարկում է Վիոլա ջուր ընկերության կողմից։ Այդ պարտականությունը գրված է պայմանագրում, ինչպիսի ծառայություններ պետք է մատուցի վարձակալ ընկերությունը, եւ հստակ են նկարագրված, եթե հարցը հիմա վերաբերում է հեղատար համակարգին, այո, Վիոլան էլ գիտի, մենք էլ գիտենք, վարչատուկ ջրային կոմիտեն էլ գիտի, որ հստակ գրված է ծառայությունների մատուցման շղթան, հեղատար խողովակաշարը, դիտահորերը, անձրևընդունի ցանցերը, ինչպես նաեւ այն հեղատար համակարգը մակերույթային ջրերի, որը միացված է կոյուղատար ցանցին, որտեղ մեր համակարգը մայրաքաղաքի ամենախնդրահարույց բաղադրիչը հիմա հեղատար համակարգն է։ Անջատ եւ կիսանջատ համակարգ գոյություն ունի։ Անջատ այն է, որ միայն մակերույթային ջրերը տանում է մեկ ուղությամբ մեկ խողովակաշարով դիտահորերի համակարգով, կիսանջատը, երբ որ այն միացված է նաեւ կոյուղուն։ Դա էլ է ներառված պայմանագրում, բայց խնդիրը շատ ավելի խորքային է, քան մեր պայմանագրային քննարկումները։ Խորքային հեղատարների հարցում մայրաքաղաքի հեղատար համակարգը կիսատ է։ Մենք չունենք ամբողջական լիարժեք քաղաքը մեկ իշխման տարածք դարձած համակարգին սպասարկման օբյեկտ։ Գումարած դրան ֆիզիկական մաշվածությունը։ Ֆիզիկական մաշվածություն 1. Բակային տարածներում միջամտությունները տասնամյակներ շարունակ քարուքանդ են արել ցանցերը, անձրևատար խողովակները, որոնք բակերից դուրս են գալիս, մտնում փողոց։ Մի 30-40%-ով է աշխատում այդ համակարգը։ Պլյուս, հեղատար համակարգը լիովին որպես մեկ ընդհանուր ցանց չունի իր ձևավորված համակարգ, այսինքն կոլեկտորային ամբողջ այն ցանցը, որ պետք է վերցրեր մակերույթային ջրերը եւ տաներ, չունենք այդպիսի համակարգ, կիսատ է կառուցվել։ Գումարած դրան ձևավորվել է քաղաքաշինական նոր ծավալ, նոր ծավալ, որը բերում է իր հետ մակերևույթային ջրերի ավելացում, բերում է հեղատար համակարգի կառուցման անհրաժեշտություն։ Հետևապես այս համակարգը պետք է ամբողջանա։ Վիոլան այս նոր համակարգի ստեղծման պարտավորություն չունի պայմանագրում։ Միայն եղածի սպասարկման պարտավորություն։ Միայն եղածի սպասարկում բոլոր առումներով։ Իսկ այդ սպասարկումը դուք ո՞նց եք գնահատում։ Եթե պատշաճ է տեղի ունեցել սպասարկում, արդյոք նման պատկեր կունենային, եթե պատշաճ տեղի չի ունեցել, բայց ոնց որ Վիոլան դրա հետ համաձայն չի։ Պատկերը նոր չէ քաղաքում։ Ովքեր լավ են հիշում մեր քաղաքի պատմությունը, 90-ական թվականներից սկսած այս երևույթը բոլորի աչքի առաջ է եղել։ Խորթային շրջանում էլ է եղել։ Հիմա նոր վերակառուցումների ընթացքում որոշակի աշխատանք կատարելու արդյունքում ջրականգի որոշ հատվածներ մայրաքաղաքում վերացան, եւ Թևոսյան խաչմերուկը Զանգվածում, Նորքի եւ Լենինգրադյան փողոցի հայտնի լիճը, որ գոյանում էր, եւ ծխախոտագործների փողոց, Խորենացի եւ այլ հատվածներ, բայց դա դեռևս համակարգային լուծում չէ։ Հետևապես այստեղ փոխադարձ մեղադրանքների դաշտ չէ սա։ Միասնական ծրագիր կազմելու համատեղ պետության հետ ծրագիր կազմելու առաջադրանք է սա եւ պահանջարկ հանրային։ Ինչ մնում է վերջի կուտակումներին, այո։ Հեղեղումների քանակը եղել է շատ մեծ։ Հիդրոմետը դա վկայում է, որ կես ժամում օրեր են եղել մայրաքաղաքում եղել է մեկ ամսվա նորման գերազանցող տեղումներ։ Աշխարհի ցանկացած կատարյալ համակարգ ընդունակ չէ ընդունել իր թողունակությամբ այն ջրականակը, որը այդ է գալիս առատ տեղումների ժամանակ։ Ուղղակի ֆիզիկապես չի կարող վերցնել։ Մեր համակարգը ևս ենթարկվում է այսպիսի փորձության։ Երկրորդ, այո, բերվածքները շատ են լինում փողոցից, որ ծածկում են անձրևընդունիչ ցանցերը։ Երրորդը, բայց դրանք պետք է մաքրվեն, չէ՞, պատշաճ ժամանակ պատշաճ կերպով։ Մենք ինչու ենք ասում, պետք է լավ մաքրել։ Երբ որ նման եղանակային պայմանները թելադրում են արդեն ոչ ստանդարտ վիճակ, այսինքն ամիսը 1 մաքրել, 2 ամիսը 1 մաքրել, մեր պահանջը, եւ որքան էլ խիստ հնչի ցավեսնող հնչի գնահատականը, դա թելադրված է իրողությամբ, օրվա փաստով։
կրկնում եմ, մենք կենաց խմելու իրավունք չունենք իրար հետ այս հարցում։ Երբ որ խնդիրը առկա է քաղաքում, դժգոհ է բնակիչը, դժգոհ է երթևեկողը, դժգոհ են մարդիկ, եւ դա փաստ է արձանագրված փողոցում, հետեւապես ուրեմն խնդիրը պահանջում է համատեղ համակարգային լուծում։ Եվ այս ընթացքում այո, պետք է գնալ օպերատիվ հաճախակի մաքրումների։ Մեր առաջարկը եղել է ամեն հեղեղումներից, անձրևներից հետո հաջորդ օրը իսկ մաքրել, որտեղ բերվածքները շատ են լցվում անձրևընդունիչ օրեր։ Բայց եւս մեկ անգամ գալիս եմ այն խնդրին։ Արդյոք այս խորքային խնդիրները կարող է վիոլա ջուրը հաղթահարել մենակ։ Ոչ։ Իր պայմանագրային պարտավորությունների շրջանակում վիոլա ջուրը որպես գործընկեր, վարձակալ կատարում է իր աշխատանքը։ Անթերի չէ ոչ մի բան, կան թերություններ, կան զգալի թերություններ, եւ գրաֆիկից շեղումներ կան, ջրանջատումներ կան, ճնշման անկումներ կան։ Ստիպված հիմա այս սեզոնին քաղցրան ջրին խառնվել է արարատյան արտեզյան ջրերը եւ մարդկանց մոտ վերել մտահոգություն։ Այս մտահոգությունների շղթան կարող է հարատև շարունակվել ու դառնալ այլևս խիստ ահագնացող հիմնախնդիր պետության կառավարության վիոլաջրի տեղական իշխանությունների առջև, եթե հիմա չմեկնարկի համակարգային լուծումների գործընթացը, որը ներդրում է պահանջում։ Այո, որ ներդրում է պահանջում։ Բայց նաև պետք է հաշվարկված լինի, թե որքան ներդրման անհրաժեշտություն կա զերացած համակարգային խնդիրների լուծման համար, ու հաշվի առնելով, որ մեզ մոտ նաև տեղումների ծավալն է ավելացել, չի բացառվում, որ նույնիսկ վաղը կարող է նույն պատկերը կրկնվել։ Մենք հոչ ենք կարող սпасել տարիներով, թե երբ ի վերջո կլինի ներդրումը, որ մենք կարողանանք ամբողջ համակարգը կառուցել։ Այո։ Վիոլա ջուրը իր պարտականությունները պայմանագրային կատարում է, թե որքան լավ, որքան վատ, դա այլ հարց է, բայց այդ ընկերությունը տեղավորված է իր պայմանագրի շրջանակներում։ Որպես գործընկեր, մեր գործընկերությունը շատ թափանցիկ, շատ նորմալ աշխատանքային գործընկերություն է։ Լինում են տարբեր գնահատականներ, տարբեր պահանջներ աշխատանքային, դա այդպես է։ Բայց եթե խոսքը վերաբերում է պայմանագրին, շատ կարճ եւ շատ կարծեմ հասանելի բացատրեց Երևանի քաղաքապետը երեկվա իր ասուլիսում։ Պայմանագրային պարտականությունների գույքի իրավունքի եւ այլնի շղթայի մեջ Երևանի քաղաքապետարանը կամ այլ տեղական ինքնակառավարման մարմին պատասխանատվության վերջի օղակն է։ Պայմանագրային ամբողջ այս համալիրի մեջ շահագրգռվածության տեսանկյունից պետության հետ Երևանի քաղաքապետարանը կամ եկ այլ տեղական ինքնակառավարման մարմին, մեր դեպքում Երևանի քաղաքապետարանը առաջինն է, որտեղ շահառուն մեր բնակիչն է, երևանցին է, այս բոլոր դժվարությունները կրող, այս բոլոր անհարթությունները հաղթահարող, հեղեղումները, այս դժվարություն, դժվարանցանելիությունը եւ այլն։ Շահառուն Երևանի բնակիչն է, շահագրգիռը Երևանի քաղաքապետարանն է։ Հետևապես այստեղ որպես շահագրգիռ կողմ մենք հակված ենք այս ծառայությունը, որ դառնա ավելի արդյունավետ, բայց եւս մեկ անգամ ուզում եմ բոլորիդ ուշադրությունը հրավիրել։ Այնինչ արվում է այս առելի ծավալի մեջ, ես նշեցի երկարությունները եւ ներդրումների անհրաժեշտության մեջ, թող ներվի ինձ ասել, վատ աշխատանք չի արվել, բայց տարիների ընթացքում դառնա ընդամենը կարկատանի արդյունավետություն։ Տեսեք հիմա տարածքային կառավարման եւ ենթակառավարությունների նախարարության կողմից 166 կիլոմետր նոր ջրագիծ է կառուցվում Երևան քաղաքում։ Հաղթանակ թաղամասը ամբողջությամբ, Սիլիկյան թաղամասը, նոր խարբերտը 133-ը Բաշխից ցանցն է, 33 կիլոմետրը անհատական միացումներն են, ջրաչափական հանգույցներն են։ Հիմա այս պարագայում այս տարի նույն նոր քարաշում, Սարի թաղում եւ Արաբկիրում վիոլա ջուրն է նոր ջրագծեր կառուցում։ Չնկատեք, չասեք թե նոր է կառուցում բնլայնում, եղածը թարմացնում, վերակառուցում, ջրաչափական հանգույցներով դարձնում է կանոնավոր ջրամատակում։ Այս տարի վիոլան անում է 60 կիլոմետր երկարությամբ ջրագից թարմացում եւ կոյուղագծի թարմացում։ Այսինքն պայմանագրի խզում որևէ պարագայում վիոլա ջրի հետ նախատեսված չէ։ Կորրեկտ չի լինի եւ ես իրավունք չունեմ նման բան ասելու, բայց վերադառնանք պայմանագրին, որից սկսում է այս ձեր առաջի հարցի պատասխանը, ինչպես լուծել խնդիրը ի վերջո։ Այո, եւ վիոլա ջուրը, եւ հանրային կարգավորող հանձնաժողովը,
եւ քաղաքապետարանը միակ արդյունք են փոխվարչապետի գրասենյակ ներկայացված եւ ջրային կոմիտեն փոխվարչապետի գրասենյակ ներկայացված փաթեթի շրջանակներում այո անդրադառնալ պայմանագրային դրույթներին այս պայմանագիրը 2016-ին կնքված ներողություն դա ինչ է նշանակելու այսինքն այն դրույթները որոնք համանափակում են վիոլայի հնարավորությունը ընդլայնում անելու ձերբազատվել այդ ամենից ներդրումային հնարավորությունները մեծացնել վիոլա ջրի կողմից հնարավորություն տալ ինչպես քաղաքապետը բացատրեց այն 10 միլիարդի հասնող վարձավճարը գույքի տեղափոխել դարձնել ուղակի ներդրում համայնքների վրա Երևան քաղաքի եւ այլ մարզերի համայնքների վրա սա մեկ երկրորդ գուցե այնտեղ կան պայմանագրային հնարավորություններ մինչև սագագնին հասնելը այստեղ ես իրավասու չեմ որևէ հայտարարություն անելու Դա հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի գործը։ Բայց փաթեթի ամբողջ դրույթ այն է, որ պայմանագրային հնարավորությունները շրջանակը մեծացնել, որ առաջի խնդիրն է, որ վիոլան ունենա ընդլայնման հնարավորություն եւ դա սկսի իրագործել։ Իսկ նաեւ վերահսկի նոր համակարգերը, նոր համակարգերը եւս կհանձնեք այս ընկերությանը։ Նոր համակարգի հանձնումը ես նշել եմ, հիմա էլ եմ նշում։ Մեզ համար տեխնիկական խնդիր չէ։ Դա ավելի իդեալական տրամաբանական դարձնի փոխհարաբերումը վարձակելի է, վարձակալի է, որ ստեղծված գույքը պետք է հանձնվի։ Իրենք էլ ունեն այդ խնդիրը, վիոլան էլ ունի։ Մեր շատ խնդիրներ եւ մտահոգություններ համընկնում են վիոլայի հետ։ Բայց այս խնդիրը բյուջե չի պահանջում, ներդրում չի պահանջում։ Պահանջում է ուղղակի կամք հետևողականություն, նոր ստեղծված գույքը հանձնել վարձակալին եւ պահանջել նրանից լիարժեք սպասարկում։ Գույքային դիրույթը շատ խառն է այս հարցում։ Սա թաքցնելու բան չի։ Եթե պետք չէ այդտեղ պահմտոցի խաղալ, հախուրն եղել է գույքի հանձման գործընթացը։ Շատ բաներ դուրս են մնացել։ Հիմա եկել է ժամանակը, այս պայմանագիրը դոգմա չէ, նաև այս խնդիրն եմ կարճարկել պայմանագրի հետ կապված, որ վերանայել այս դիրույթը, դուրս մնացած ամբողջ գյուրքը ներառել սպասարկող գույքի ցանկի մեջ, որպեսզի այդ կնճռոտ խոսակցությունը վերանա, ասում է, ինչ չեն տրամադրել վարձակալության, ես չեմ սպասարկի, սրանք կենցաղային խոսակցություններ չեն, սրանք խոսակցություններ են, որոնց դժվարությունների կրողը Երևանի քաղաքացին է։ Ի վերջո ամփոփելով միտքս, ո՞րն է լուծումը։ Եթե այսօրվա խնդիրները ունեն որոշակի սրություն, ու մենք պետականորեն, կառավարություն, վիոլա հանրային հանձնաժողով, քաղաքապետարան, այլ մարզային կառույցներ, տարածքային նախարարություն։ Մեր բոլոր ջանքերը պետք է կենտրոնացնենք մեկ ուղությամբ։ Այս սրված խնդիրները, եթե այսօր մենք չփորձենք հաղթահարել, վաղը դառնալու են ծանրագույն խնդիրներ։ Եթե մենք չգնանք աստիճանական քայլերի ներդրումներով գրանցված աուդիտի եզրակացության 65% կորուստը չնվազեցնենք։ Խմելու ջրի մասն է այստեղ։ Այո, խմելու ջրի։ Ես ստիպված եմ հիշեցնելու մեր դասական գրող Մուշեղ Գալշյանին, երբ ասում էր հացը մեռն է, հողը չծնվածներին է։ Այսօր ջուրը մեռն է, աղբյուրը չծնվածներին է։ Մենք կանգնենք փաստի առաջ։ Ես ոչ մի տագնաբահարույց հայտարարություն չեմ անում, այն մտահոգությունը, որ կա մեր մոտ քաղաքապետարանում, դա շատ հիմնավոր է եւ հստակ է։ Հետևաբար առաջին քայլը արված է, շատ ողջունելի։ Փոխվարչապետի գրասենյակում ամփոփում են բոլորիս առաջարկությունները, եւ ես տեսել եմ այդ կամքը, մասնակցելով խորհրդակցություններին, որ կա հստակեցնելու այստեղ ամբողջ անելիքը։ Այլևս կանգնել ու եղած խնդրի վրա սկսել մեկնաբանություններ եւ այլ եւ այլ եւ այլ իրավասություններ պայմանագրի այս ամենը թուղթ է իրողությունն այլ է հետեւապես գույքագրել Երևանի օրինակն եմ ասում ջրամատակարարման ջրահեռացման հեղատար համակարգի ողջ կարիքը առաջին եղածի պահպանում թարմացում վերակառուցում նոր համալիրի կառուցում, ենթակառուցվածքի կառուցում, նոր կոյուղատար կոլեկտորների կառուցում, նոր հեղատար համակարգի կառուցում։ Տալ սրանց բնեղեն գնահատականը ծավալային, տալ ֆինանսական գնահատականը անցներ փուլային իրագործման։ Նախագծանախաշվային փաստաթղթերի պատրաստում, այստեղ աշխատանքը կարելի է բաժանել պետություն, համայնք, վիոլա, որից հետո արդեն անցնել
առաջնահերթությունների տրամաբանությամբ խնդրի կարգավորմանը։ Համալիր մոտեցում, ներեցեք, որի անունը պետք է դառնա կապիտալ ներդրում, կապիտալ։ Դե որտեղից։ Ահա, դրանից հետո ամփոփում ենք զրույցը։ Ամփոփում ենք զրույցը, ուրեմն թիվ 1 գերակա խնդիր է ծառացած մեր պետության արչև ջրային ռեսուրսների պահպանման, կառավարման, օգտագործման, ջրամատակարարման համակարգի պահպանման թարմացման խնդիրը։ Թիվ 1 գերակա խնդիր է որպես ծառացած։ Այս աշխատանքները վստահ եմ, որ փոխվարչապետի գրասենյակում մեր համատեղ աշխատանքում մենք կունենանք արդյունք հաստատ։ Երկրորդը վստահ եմ, որ հետագա առաջնահերթությունները գրանցելուց հետո պետք է անցնել աղբյուրներին, աղբյուրներին։ Աղբյուրները կարող են լինել պետական բյուջե, կարող են լինել այլ ծրագրեր, ներդրումային, վարկային, դրամաշնորային ծրագրեր, կարող է լինել համայնքային բյուջեի մասնակցություն, բայց որ ամենակարևորն է, պետք է որ սա գնա, այս ճանապարհը դառնա համալիր մոտեցման, ծրագրային, կապիտալացվող ծրագիր պետք է դառնա։ Եթե չկապիտալացվեց, մենք կմնանք այստեղ։ Մեկ օրինակով ամփոփեմ, տեսեք, հրազդանց գիրչի խնդիրը թափառում է 1975 թվականից։ Մինիստրների խորհուրդը նախաձեռնել է նախագիծ գոյուղատար կոլեկտոր կառուցելու հրազդան կիրճի Արաբկիր վարչական շրջանից մինչև Արիացիայի կայան։ Նախագիծը հաստատվել է, ֆինանսավորումը բացվել է, երկու թունելներ կիսակառույց կանգնել են Կարմիր բլուրում եւ Երևանյան լճի հարող հատվածում։ 88 թվականին հայտնի իրողություններից հետո շինարարությունը կանգնել է։ 2006-ին քաղաքապետն է նորից պատվիրել հրազդանի գոյուղացման կոլեկտրի կառուցումը, չի արվել։ Բայց խնդիրը ժամ առ ժամ է ահագնանում, հրազդանին կիրճը հայտնվել է գարշանքի մեջ, էկոլոգիական առողջապահական առումով։ Հիմա քաղաքապետի նախաձեռնությամբ արդեն, Յոլայի խորհրդատվությամբ մենք կազմել ենք առաջադրանք, հայտարարում ենք մրցույթ հրազդան կիրճի կոյուղու կոլեկտրի կառուցման նախագծանախաշվային փաստաթղթերի պատրաստման։ Այսինքն վճռականությունը այսպես է մեկնարկում։ Եվ դրվածքը խնդրի այսպես պետք է լինի։ Այլևս, եւս մեկ անգամ հուշում եմ, այս կողմ այն կողմ սլակ ուղղելու եւ փնտրելու ինչ որ պատճառ կամ պատճառի հեղինակ արդեն ժամանակավրեպ է։ Շնորհակալ եմ։ Մենք ժամանակը սպառել ենք, այնպես որ շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Զրուցակիցս քաղաքապետի խորհրդական Կամո Արեյանն էր։ Կհանդիպենք։